ինձ հետաքրքիր էր նկատել, որ թեպետ հիմնական գործունեության այդ ողջ ընթացքը տեղի ունենում Միացյալ Նահանգներում, բայց այնուամենայնիվ արևելյան ավելի մասնավորապես հայկական էլեմենտներ իր մեջ պարունակում են ստեղծագործությունները, աղերսները կան հայկական դասական երաժշտության հետ, դա ունի կոնկրետ նպատակ, թե ուղղակի ինքնաբերաբար է ստացվում։ Գիտեք, երբ որ մարդը, ստեղծագործող մարդը կտրվում է իր արմատներից, արդեն քիչ չէ, մեկ տասնամյակ, ներքին մղումներ են առաջանում, ինչ որ ձևով փոխհատուցելու այն կորուստը, որ ապրում է, ամեն մեկի մոտ ինչ որ առանձին դրսևորումներ է ստանում, է ստեղծագործողի մոտ իհարկե դա բուրըն ցանկություն է, որ քո ժողովրդի երաժշտությունը ինչ որ ձևով յուրացնես։ Կոնկրետ դեպքում ցանկացել եմ օգտագործել հայ երաժշտության ժողովրդական ազգային երաժշտության մելոսը, այն հիմնակառույց տարերը, որոնցից կարելի է սիմֆոնիաներ գրել, մեծ, ավելի մեծ մասշտաբի ստեղծագործություններ։ Այդ գործը մեծ շքեղությամբ արել Արամ Խաչատրյանը, նրանից հետո մյուս սերունդի կոմպոզիտորները նույնիսկ չեն հասցրել, ոչ սպառելու մասին չեմ խոսում, այդ ամբողջ այդ հարստությունը, որ մենք ժառանգել ենք ինչ որ ձևով գործի դնելու, արևելյան երաժշտության մեջ կան այնքան հարուստ գույներ, որոնք շատ մեծ փայլ և շքեղություն կտան ժամանակակից երաժշտության։